Դեկտեմբերին Սևանալճում եւ ապամերձ տարածքներում սկսեց գործել ջրային պարեկային ծառայությունը, որի նպատակը բոլոր առումներով անվտանգ եւ ապահով Սևանալիճ ունենալն է։ Ծառայությունն իրականացվում է 24 ժամյա ռեժիմով եւ ուժեղացված ծառայության արդյունքում դեկտեմբերի 12-ին ջրային պարեկները բացահայտել են ապօրինի ձկնորսության դեպքեր։ Ժամը 11:30-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի Լիճկ բնակավայրի Հարակից տարածքում հայտնաբերվել է մեքենա բարձված ապօրինի որսած շուրջ 250 սիկ տեսակի ձկներով։ Նույն օրը ժամը 11:40-ի Սահմաններում Գեղարքունիքի մարզի Նորակերտ բնակավայրի մոտակայքում մեկ այլ մեքենայում հայտնաբերվել է ապօրինի որսած շուրջ 20 սիկ տեսակի ձուկ։ Երկու անձ ձերբակալվել ու տեղափոխվել են ոստիկանության տարածքային բաժիններ։ Հորդորում ենք պահպանել Սևանալճում սիգի ձվադրման շրջանում ցտնորսության արգելքի պահանջը եւ գործել բացառապես օրենքի շրջանակներում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։